Փոխանցում կեպի կենտրոն Հարությունյան, Մամբրեյան, լավ գտավ հիմա Եղիազարյանին, Եղիազարյան, կլինի հարված, հարված և գոլ, 2-2 Հայաստանի հավաքականը հավասարեցնում է հաշիվը, Եղիազարյանը Տուգանային հրապարակում գտավ իր համար ամենահարմար դիրքը և գրավում է Մեքսիկայի դարպասը, շատ արագ երկու գնդակները վերադարձրեց Հայաստանի հավաքականը։ Եղիազարյանին Տուգանային հրապարակում պետք է շատ զգոն հսկել։ Փակում են նրա փոխանցման ճանապարհը և հերթական հակագրոհի շանսն ունեին հիմա Մեքսիկայի ֆուտբոլիստները, Հարությունյանն ինչ հարված էր և Մամբրեյան գոլ։ Ու նորից թվաց, թե Ոպանյանը փրկել է իր թիմին, բայց Մեքսիկայի ֆուտբոլիստները մինչև վերջ չպայքարեցին այս գնդակի համար։ Ու արդյունքում Հայաստանի հավաքականը արդեն առաջ է անցնում հաշվի մեջ, իսկ գոլը իր հաշվին է գրանցում Հովհաննես Մամբրեյանը։ Եղիազարյանը հաղթեց այստեղ գնդակը, Մամբրեյան ուղարկեց գնդակը Եղիազարյանին, Եղիազարյան, Ոպանյանը փրկում է Մեքսիկային տրանուն, Ալավերդյանը հարվածեց, ևս մեկ հարված, նորից Ոպանյան, Եղիազարյան և վերջապես կարողացան երրորդ փորձից Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները դառնալ գոլի հեղինակ։ Եղիազարյանը դառնում է դուբլի հեղինակ, իսկ մեզ մոտ հաշիվը դառնում է 4-2։